Кристаллайн, Амов Джур, Патмаканах Пюриц. Шана парин чели. Мне рота харсазурус чем парин. Харсазурус чем Շնորհակալություն, որ եկել եք, շնորհակալություն ձեր աջակցության համար, ձեր հետ եմ, եղել եմ կամ և միշտ լինելու եմ, ուղղակի հիմա խնդրում եմ, դատը հետաձգվել է և դեռ ինչ-որ երևի ժամանակ է տևելու, թարգմանի չկա, ինչ-որ տարբեր պատճառներ են հայտարարել, ես խնդրում եմ այս ձայն տակ, այս եղանակի պարագայում չմնալ այստեղ ու գնացեք ձեր տները, մեծ շնորհակալություն, ես ուղղակի զգացված եմ. Լավ ձեր եք։ Ուղղակի փոխանցեք մյուսներին, ես խնդրում եմ, ուղղակի գնացեք ձեր տները։ Շնորհակալություն, շնորհակալություն, չի հարցազրույց չեմ տալու, շնորհակալություն ձեզ, լավ է, լավ է, շնորհակալություն ձեզ։ Ես կողմից եմ։ Մենք ձեր վերադարձին ենք սպասում։ Վերադարձ Քոչարյանին։ Վերադարձ Քոչարյանին։ Այո։ Միակ հզորը։